Ֆորտունայի եթերում մոլորակի հավելվածն է, բարև ձեզ, այսօրվա իմ զրուցակիցն է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Արմեն Խարատյանը։ Բարև ձեզ, պարոն Խարատյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, պարոն Խարատյան, հիմնադրամի կարգավիճակ ստացած մասնաճյուղի մասին ինչ կարող եք ասել, ինչ կառուցվածք ունի, նախ այդ մասին հետո արդեն մնացած հարցերին կանգնած։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար, ասեմ, որ ես ներկայացնում եմ Հայաստանի ազգային Պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Հայաստանի ազգային Պոլիտեխնիկական համալսարանը դա Հայաստանի ամենահզոր ճյուղային կառուցվածք ունեցող տեխնոլոգիական բուհն է, որը ունի իր կրթահամալիրները, մասնաճյուղերը Երևանում, Գյումրիում, Վանաձորում եւ Ղափանում։ Ասեմ, որ Հայաստանում առաջին 3 հավատարմագրվող բուհերի մեջ Հայաստանի ազգային ճարտարագիտական համալսարանն է, եւ բացի այդ մեր պոլիտեխնիկի 2 մասնագիտությունները արդեն ստացել են տեղեկատվական տեխնոլոգիաների գծով միջազգային հավատարմագրում։ Ես ուզում եմ նշել, որ շատ կարեւոր է, որ պոլիտեխնիկական համալսարան ունի այսպիսի ճյուղային կառուցվածք, եւ Պոլիտեխնիկական համալսարանը որդեգրել է մի քաղաքականություն, որ անկախ թե ուսանողը որտեղ է սովորում, Երևանում, Գյումրիում կամ Վանաձորում, ոչ մի տարբերություն չլինի կրթական մակարդակի, կգնած կրթական մակարդակների միջև։ Ուրեմն այդ քաղաքականությունը ապահովում է տարբեր ծրագրերի միջոցով։ Ասեմ առաջինը, որ առաջինը 2 տարի առաջ Երևանում ստեղծվեց անել հայկական ազգային ճարտարագիտական լաբորատորիաների հզոր ցանցը, որը իր մեջ ընդգրկում է 30-ից ավել հզոր ինժեներական լաբորատորիաներ, ծախսվել է ավելի քան 6 միլիոն ամերիկյան դոլար, ուրեմն միջոցներ, եւ այդ լաբորատորիաների ցանցը ունի իր անալոգը ամբողջ Կովկասում։ Դա շատ կարևոր է, եւ շատ կարևոր է այն իմաստով, որ հնարավոր չէ բոլոր քաղաքներում նման ծախսեր անել, նման կենտրոններ ստեղծել, եւ մեր ճյուղային համալսարանը հնարավորություն է տալիս անկախ թե որ քաղաքում են ապրում, ուսանողները կարողանան օգտվել այդ լաբորատոր ցանցից, հնարավորություններից։ Ասեմ նաեւ, որ արդի ժամանակակից պոլիտեխնիկ ծրագրի շրջանակներում ստեղծվել է օնլայն կապ իր Երևանի կրթամալի եւ իր բոլոր մասնաճյուղերի միջեւ, որը թույլ է տալիս, որ մեր բոլոր ուժեղագույն պրոֆեսորները Երևանից տարբեր քաղաքներից կարողանան օնլայն ռեժիմով կարդալ դասախոսություններ, վարեն սեմինարներ եւ դրանից օգտվեն բոլոր մասնաճյուղերը, որը թույլ է տալիս, ինչպես վերևում նշեցի, ապահովել հավասար մակարդակ բոլոր մասնաճյուղերի ուսանողների համար։ Սա շատ բացառիկ հնարավորություն է այն իմաստով, որ գիտեք, հիմա ժողովրդի սոցիալական վիճակը անհրաժեշտություն չի առաջանում, որ ենթադրենք, թե լավ ժամանակակից կրթություն ստանալու համար մեկնել անպայման Երևան, այնտեղ ապրել, այլ հնարավոր է լինելով մեր տարածաշրջանային կենտրոններում ստանալ կրթություն, ժամանակակից կրթություն, ինչպես ասում են, տանդրանը ստանալ այդ կրթությունը, ինչպես նաև պոլիտեխնիկը իր միջազգային լավ կապերի շնորհիվ հնարավորություն են ձեռնում նաև արդեն մի քանի տարի է, ուրեմն ստանալ այսպես կոչված դաբլ դիպլոմի, ուրեմն ծրագրերի մասնակցել է մեր ուսանողները, կարողանում են մագիստրատուրայում կամ բակալավրում վերջի տարին ենթադրենք սովորել որևէ եվրոպական քաղաքում, բուհում, եւ ստանալ վերջում դիպլոմ, եւ եվրոպական դիպլոմ, եւ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի դիպլոմ։ Շատ ամբողջական էր, եւ մասնաշենքի հենքի վրա ստեղծվում է Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն, Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն։ Ինչ կտա սա Վանաձորին, ինչ կտա սա մարզին, եւ արդյոք կաշխուժացնի կյանքը հենց պոլիտեխնիկում, եւ համագործակցության ուղիները որոնք են։ Ասեմ, շնորհակալություն հարցի համար, ասեմ, որ ուրեմն որ տեխնոլոգիական կենտրոնը, Թումո կենտրոնը ստեղծվի հենց մեր Վանաձորի պոլիտեխնիկական մասնաճյուղի հենքի, շենքերի հենքի վրա, մենք ինքներս ենք այդ ուղությամբ պայքարել, եւ ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Հայաստանի Հանրապետության իշխանություններին, մեր Լոռու մարզի անձամբ Լոռու մարզպետին, նրանց ներդրում այդ հարցում դժվար է գերագնահատել, եւ իրոք ստեղծվել է մի այնպիսի վիճակ, որ հիմնականում Երևանն էր զարգանում, մարզերը հետ էին մնում, եւ նման ծրագրերը թույլ են տալիս, որ մեր մարզերը, նույնպես տարածաշրջանները կարողանան զարգանալ, ովհետեւ ցանկացած երկիր հզոր է ոչ միայն իր մայրաքաղաքում,
քաղաքով այլ զարգացած տարածաշրջաններով։ Ես ասեմ, որ սա շատ բացառիկ հնարավորություն է, ուրեմն ստեղծում է Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն, Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը, ունենք Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղը իր ավագ դպրոցով, այսինքն աշակերտը կարողանում է սկսած 9-րդ դասարանից գա իր ուսումը շարունակի մեր ավագ դպրոցում, զուգահեռաբար զբաղվի Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնում, հետո կարողանում է շարունակել ուսումը ճարտարագիտական համալսարանում, օգտվել Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի հնարավորություններից։ Ուրեմն համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ հնարավոր չէ, որ կրթությունը զարգանա միայն կրթական ուղղությամբ։ Կրթությունը, բարձրագույն կրթությունը պետք է զարգանա, լինի այսպես կոչված կրթության, գիտության, արտադրության մի գեղեցիկ սիմբիոզ։ Ցանկացած զարգացած ինժեներական բուհ, ինչու՞ չէ նաև այլ բուհեր, անպայման ունեն իրենց տեխնոպարկերը, իրենց իդիոնները, իրենց կլինիկաները։ Ինչու՞մ է սրա իմաստը, որ ուսանողը չստանա միայն մաքուր խոսքի տեսական գիտելիքները, նա պետք է տեսական գիտելիքները ամրապնդի պրակտիկայում, դա ամրապնդի տեխնոլոգիական մեր կենտրոնում, մեր Թումո կենտրոնում, և պետք է նաև ուսանողը իր հնարավորությունը գիտական նորաստեղծության հնարավորություն, դա շատ լավ հնարավորություն կստեղծի Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը։ Ասեմ, որ շատ լավ հարաբերություններ ունենք ձեռնարկությունի ինկուբատոր հիմնադրամի հետ, նրանց կողմից նույնպես այդ հարցը շատ բարձր գիտակցվում է և գնահատում, և շատ գեղեցիկ համագործակցության օրինակ ունենք, և ես կարծում եմ, որ դա միայն և միայն ի նպաստ մեր մարզի, մեր քաղաքի զարգացմանն է նպատակահոված։ Եվ գիտեմ, որ մինչև Վանաձորի ՏՏ կենտրոնի կառուցումը, այսինքն այդ աշխատանքները ներկայումս ընթացքի մեջ են, մինչև այդ դասընթացները իրականացվում հենց ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի կողմից, և 100-ից ավելի երիտասարդներ անվճար օգտվում են, դրա մասին ինչ կասա։ Ասեմ, որ իրոք դասընթացները անց են կացում, ինչպես որ օրինակ բերեցի, որ մեր համագործակցությունը, իրոք այդ համագործակցությունը շատ բարձր մակարդակի է, և այդ դասընթացի ավարտող ուսանողները, դրանք և մեր ուսանողներն են, և այլ բուհերի ուսանողներ, դպրոցներից կան շատ աշակերտներ, մասնակցում են տարբեր ռոբոտոտեխնիկական խմբակների և այլն, դա միայն նպաստում է այդ տեխնոլոգիական մտքի զարգացմանը, որովհետև մարդիկ արդեն հասկանում են, ընկալում են, որ կարելի է երկիրը առաջ տանել միայն բարձր տեխնոլոգիաներով։ Գիտեք, հայերը միշտ առանձնացել են իրենց խելքով, և եթե մենք չունենք բնական հարստություններ, միայն մենք կարող ենք մեր ուղեղով առանձնանալ։ Մանավանդ տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառում շատ կարևոր է այդ գործունեությունը, որովհետև մարդը կարող է ընտանը նստած մասնակցել տարբեր ծրագրերի, տանը ծրագրեր գրել և որոշակի վաստակ ունենալ դրա համար։ Շատ բարի, և պարոն Խառատյան, ուզում եմ ուղերձ այն աշակերտներին, ովքեր կանգնած են ընտրության առաջ, այն ուսանողներին, այն երիտասարդներին, ովքեր այսպայն գուցե հետևում են մեզ։ Ասեմ, ուրեմն իմ ուղերձը հետևյալն է մեր սիրելի աշակերտներին, ովքեր ունեն որոշակի ստեղծագործական մի տեխնոլոգիական ձգտումներ, ես միանշանակ խորհուրդ եմ տալիս, որ ընտրեն այս ճանապարհը, խոսքի զարգացման ճանապարհը, շարունակեն իրենց կրթությունը մեր ազգային ճարտարագիտական համալսարանում, նրա ավագ դպրոցում, օգտվելով այդ բոլոր և Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի, և Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի հնարավորությունից։ Ինչու եմ ես սա կարևորում, ինչպես ասում են Աստված մի հպումով արարեց աշխարհը, ես համարում եմ, որ երկրի վրա, երկրագնդի վրա այդ ձեռքի ստեղծարար ձեռքի հնարավորությունները դա մեր ինժեներներն են ստեղծում, մեր ճարտարագետներ, այն բոլոր նվաճումները, որ մենք ունենք այսօր, սկսած բարձր տեխնոլոգիաներից, սկսած մեր ժամանակակից շենքերից, արտադրությունից, բոլոր կամուրջներից, այդ ամենը ինժեներների ճարտարագիտական մտքի արդյունքն է, և ես կուզեմ, որ այդ միտքը մեր Վանաձորում, Լոռու մարզում զարգանա, ի նպաստ մեր մարզի զարգացման, մեր հանրապետության, մեր ուժեղ պետականության։ Շատ շնորհակալություն, և շատ կարճ ավելացնելու ինչ-որ բան, գուցե ինչ-որ բան դուրս մնաց մեր սրույցից։ Չէ, ես հիմնականում ուզում եմ իմ շնորհակալություն հայտնեմ հրավերի համար, և ասեցի իմ կոչը, ես ուզում եմ, որ իրոք մեր երեխաները կարողանան ժամանակակից կրթություն ստանան,
մեր քաղաքում օգտվելով այս բացառիկ հնարավորությունից, որը ստեղծվել է մեր մարզի համար։ Գիտեք, որ միայն այդ տեխնոլոգիական կենտրոնի ստեղծման համար համաշխարհային բանկի կողմից մոտ 4 միլիոն դոլար գումար է հատկացվել, եւ այս ամեն ինչը պետք է օգտագործի նպաստ մեր մարզի քաղաքի, ժամանակին էլ մեր քաղաքը զարգացել է միայն հզոր արդյունաբերության շնորհիվ, որ ասում էին քաղաքը քաղաք է դարձել այս ժամանակ քիմ գործարանի եւ այլ ստեղծումով, պոլիտեխնիկի ստեղծումով, հիմա էլ ես գտնում եմ, որ նորից մեր մարզը պետք է զարթոնքապրի նորից տեխնոլոգիական կրթության միջոցով եւ աջակցությամբ։ Շատ շնորհակալություն, արգելի հեռուստատեսողներ, ես հիշեցնեմ իմ զրուցակիցներ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Արմեն Խարատյանը, այսքանը, մնացեք հաղորդությամբ, ցտեսություն։